Հաղորդման գործընկերն է Էլիպս ձեռնարկությունը։ Հեռակառավարվող դարպասներ, դռներ, կոդավորված փականներ, չհրկիզվող պահարաններ, էլեկտրոնային կոդավորման։ Այս ամենն այսօր նաև ապառիկ։ Էլիպս, ապահովության երաշխիք։ Բարև ձեզ, եթերում 02 հաղորդաշարի հերթական թողարկումն է, այսօր մեր ծրագրում։ Բացահայտ հափշտակել էր մի կնոջ պարանոցի ոսկյաշղթան և դիմել փախուստի, նույն օրը նրա համանման ոտնձգության զոհներ դարձել մեկ այլ քաղաքացուհի։ Բնակարանի դուռը փակ էր, ստիպված ջարդեցին, ներս մտան ու քարացան, տեսարանը սարսափելի էր։ Դուժողին օգնություն ցույց տալու փոխարեն մեքենան կանգնեցրել էր Քիչերվում ու հետևել, թե շտապօգնության բրիգադն ինչպես է նրան հիվանդանոց տեղափոխում։ Համակարգի վետերանները մշտապես ոստիկանության ղեկավարության ուշադրության կենտրոնում են։ Երբեք չի մոռացվում նրանց անցած ճանապարհը, անցավորության դեմ պայքարում ունեցած ավանդը։ Սեպտեմբերի 6-ին ոստիկանության կոլեգիայի նիստերի դահլիճում հանդիսավոր արարողություն էր։ Ներքին գործերի նախարարության համակարգում երկարամյա ամբասիր ծառայության հասարակական կարգի պահպանության և հանցավորության դեմ պայքարի գործում ունեցած ավանդի համար, ինչպես և ի նշանավորում Հայաստանի Հանրապետության անկախության 20-րդ տարեդարձի ոստիկանության պետ ոստիկանության գեներալ լեյտենանտ Ալիք Սարգսյանի հրամանով խրախուսվեցին մի խումբ վետերաններ։ Շնորհավորանքի խոսքում ոստիկանության պետ Ալիք Սարգսյանը բարձր գնահատեց նրանց անցած ճանապարհը համակարգում ունեցած ներդրումը, նշելով, որ վետերաններից շատերը ծառայության մեջ լինելով անկախության ու Արցախյան ազատամարտի դժվար տարիներին պատվով կատարեցին իրենց պարտքը հայրենիքի առջև և արժանի են մշտական ուշադրության ու հոգատար վերաբերմունքի։ Այս հանդիպումը մեծ խորհուրդ ունի, այն ավելի շատ բարոյական խնդիր է հետապնդում, ասաց ոստիկանության պետը։ Հանդիսավոր արարողությունից հետո զրուցեցինք խրախուսման արժանացած վետերաններից մի քանիսի հետ։ Վետերանների հուզմունքն անկեղծ էր։ Հանդիսավոր օրը նրանց համար մի շարք խորհուրդներ ուներ։ «Միշտ երազել եմ գնդապետի կոչում ստանալու մասին», ասում է արդեն պաշտոնաթող գնդապետ 64-ամյա Վազգեն Ղազարյանը, ով ծառայության 34 տարիներից 28-ը եղել է քրեական հետախուզության օպերլիազոր, ակտիվ մասնակցություն ունեցել երկրի սահմանների պաշտպանությանը։ «Մեզ խրախուսելը նորից ոնց կարծես թե ավելի պարտավորեցնում է, որ նորից մենք թեկուս թոշակի կենսաթոշակի ենք անցել, դարձյալ մեր շրջապատում, մեր վարքու բարքով, մեր վարքագծով լինենք օրինակելի հասարակության մեջ»։ Շատ հուզված եմ, այս պարգևը պարտավորեցնող է, ինչպես ոստիկանի կոչումն է պարտավորեցնող ամբողջ կյանքի համար, ասաց պաշտոնաթող մայոր Խաչիկ Սարգսյանը։ Ոստիկանը երբեք նախքին չի լինում, այսինքն և պատասխան տալու ժամանակ, և աշխատանքի ընթացքում, և կյանքի ընթացքում, այդ ոստիկանի հետ կոչում է, միշտ մնում է ոստիկանի վրա։ Ես վերապրեցի իմ անցած 30 տարիները, պատերազմական ժամանակները, տեսա հարազատ դեմքեր, մարդկանց, որոնց հետ հանդիպումն արդեն իրադարձություն է, ասաց Արցախյան ազատամարտի մասնակից պաշտոնաթող մայոր Կարո Առաքելյանը։ Այսօրը այս պահը իսկապես որ տրամադրող էր, պարտավորեցնող էր, և ես պարտավորվում եմ լինելու Հայաստանի Հանրապետության զինվորներից մեկը, ոտքի վրա կանգնած զինվորներից մեկը, պարտավոր եմ կրկին ու կրկին զենք վերցնել, պաշտպանել հայոցողը։ Ոստիկանության պետի հրամանով հետմահու գնդապետի կոչում շնորվեց Սպարտակ Մուրադյանին։ Պարգևը հանձնվեց Սպարտակ Մուրադյանի որդուն, պետական պահպանության գլխավոր վարչության ոստիկան, ոստիկանության սերժանտ Անդրանիկ Մուրադյանին։ «Անչափ հուզված եմ, հպարտ եմ հորս համար, այս վերաբերմունքն ինձ համար շատ պարտավորեցնող է», ասաց Անդրանիկը։ Նույն օրը ոստիկանության պետի հրամանով 18 վետերանների պարգևներ հանձնվեցին նաև տեղերում՝ Սյունիքի, Գեղարքունիքի, Տավուշի, Լոռու և Շիրակի մարզերում, ոստիկանության մարզային վարչության պետերի կողմից։ Սեպտեմբերի 5-ից 7-ը Դիլիջանում տեղի ունեցավ ԱՊՀ մասնակից պետությունների ներքին գործերի նախարարությունների փորձագետների խորհրդակցություն, որի ընթացքում լրամշակման ենթարկվեցին ու համաձայնվեցին այն փաստաթղթերը, որոնք դիտարկվելու են հոկտեմբերի 13-ից 15-ը Երևանում կայանալիք ԱՊՀ մասնակից պետությունների ներքին գործերի նախարարների խորհրդի նիստում։ Խորհրդակցությանը մասնակցում էին Հայաստանի Հանրապետության ոստիկանության, Բելառուսի, Ղազախստանի, Ղրղստանի, Մոլդովայի, Տաջիկստանի, Ուզբեկստանի հանրապետությունների,
Ռուսաստանի Դաշնության, Ուկրաինայի, ԱՊՀ մասնակից պետությունների տարածքում կազմակերպված հանցավորության և հանցագործությունների այլ վտանգավոր տեսակների դեմ պայքարի համակարգման բյուրոյի և ԱՊՀ գործադիր կոմիտեի ներկայացուցիչները։ Խորհրդակցության մասնակիցներին ողջույնի խոսքով դիմեց Հայաստանի Հանրապետության ոստիկանության պետի տեղակալ ոստիկանության գնդապետ Արթուր Օսիկյանը։ Խորհրդակցությունը նախագահում էր ոստիկանության գեներալ-մայոր Էդուարդ Ղազարյանը։ Փորձագետները քննարկեցին նիստի օրակարգը, որը մասնավորապես ներառում էր հանցավորության դեմ պայքարում միջպետական ծրագրերի առաջնահերթությունների, տեղեկատվական տեխնոլոգիաների կիրառմամբ կատարվող հանցագործությունների դեմ պայքարում համագործակցության հայեցակարգի նախագծի, իրեղենապացույցների փոխանցման մեխանիզմի նախագծի, ԱՊՀ մասնակից պետությունների քաղաքացիներին հրազենով պարգևատրելու, ԱՊՀ 20-ամյակի նվիրված ներքին գործերի նախարարների խորհրդի միջոցառումների վերաբերյալ հարցերը և այլ խնդիրներ։ Օրակարգային հարցերի քննարկումից հետո փորձագետները որոշեցին ներքին գործերի նախարարների խորհրդի անդամներին առաջարկել քննարկել և արձանագրային որոշումներ կայացնել կոռուպցիայի դեմ պայքարում ԱՊՀ մասնակից պետությունների ներքին գործերի նախարարությունների համագործակցության կատարելագործման, մարդկանց առևտրի հակազդման ոլորտում տեղեկատվական փոխանակման և մի շարք այլ հարցերի վերաբերյալ։ Խորհրդակցությունն անցավ կառուցողական համագործակցության և փոխմբռման մթնոլորտում։ Ավարտին մասնակիցները շնորհակալություն հայտնեցին Հայաստանի Հանրապետության ոստիկանությանը հյուրընկալության և խորհրդակցության կազմակերպչական բարձր մակարդակի համար։ Տեսանյութը, որ ներկայացնելու ենք, սահմռկեցուցիչ է, կատարվածը դուրս բանականության սահմաններից։ Ոճրագործություն, որ ցնցեց նույնիսկ մարդկային անկման բազում դրսևորումներ տեսած ոստիկաններին։ Սեպտեմբերի 6-ներ Արարատ քաղաքի Շահումյան փողոցի 69 շենքի 7-րդ բնակարանի տանտիրուհին անշնչացած երեխաներին թողնելով տանը հանգիստ փակեց դուռը ու հեռացավ։ Կատարվածի մասին ոստիկանության Արարատի բաժնում ահազանգ ստացվեց երեկոյան ժամը 23:30-ին։ Բնակարանի դուռը փակ էր, ստիպված ջարդեցին, ներս մտան ու քարացան, տեսարանը սարսափելի էր։ Ավելի ուշ պարզվելու էր, որ տանտիրուհին 34-ամյա Ռոզա Ալոյանը իր երեխաներին խեղդամահանելուց հետո մոտ 2 ժամ մնացել էր նրանց փոքրիկ սառչող մարմինների մոտ, հետո հասել էր Երևան այցելել ընկերուհուն ու պատմել կատարվածի մասին։ Մանկասպանը հայտնաբերվելու բերման է ենթարկվել ոստիկանության Արարատի բաժին, որտեղ էլ խոստովանել է կատարվածը։ Առավոտը ժամ 12:00-ին սպիտակ երևում էր։ Հարուցվել է քրեական գործ Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 104 հոդվածի 2-րդ մասի առաջին կետի հատկանիշներով։ Ռոզա Ալոյանը ձերբակալված է, կատարվում է նախաքննություն։ Ըստ Հայաստանի Հանրապետության ոստիկանության օպերատիվ հաղորդագրությունների ամփոփագրերի, սեպտեմբերի 1-ից 8-ը արձանագրվել է սպանության 2 դեպք, որից բացահայտվել է 1-ը։ Անցած 7 օրում արձանագրված մարմնական վնասվածք հասցնելու 78 դեպքից բացահայտվել է 63-ը, գողության 82 դեպքից 42-ը, փողոպուտի 12 դեպքից 6-ը, խարդախության 33 դեպքից 32-ը և խուլիգանության 12 դեպքից 11-ը։ Նախկինում կատարված հանցագործություններից բացահայտվել է մարմնական վնասվածք հասցնելու 15, գողության 1 և խարդախության 2 դեպք։ Անցած շաբաթվա ընթացքում Հանրապետությունում արձանագրվել է ճանապարհատրանսպորտային 42 պատահար, ինչի հետևանքով 6 մարդ զոհվել է, 56-ը ստացել տարբեր աստիճանի մարմնական վնասվածքներ։ Ուշադրություն, սեպտեմբերի 11-ին ժամը 6-ից 11-ը Հայաստանի Հանրապետության 20-րդ տարեդարձին նվիրված զորահանդեսի փորձի կապակցությամբ դադարեցվելու է քաղաքացիական տրանսպորտի շարժը մայրաքաղաքի հետևյալ փողոցներում՝ Մոսկովյան փողոց, Սարյան փողոց, Ամիրյան փողոց, Հանրապետության հրապարակ, Տիգրան Մեծի փողոտա, Երվանդ Քոչարի փողոց, Ալեք Մանուկյան փողոց, Սայաթ Նովայի փողոտա։ Հայցում ենք մայրաքաղաքի բնակիչների և հյուրերի ներողամտությունը պատճառված անհարմարության համար։ Ճանապարհատրանսպորտային պատահարներից մարդն ապահովագրված չէ, սակայն դժբախտ պատահարը վերածվում է ծանր հանցանքի, երբ վրաերթ կատարած վարորդը տուժածին առաջին օգնություն ցուցաբերելու և նրա կյանքը փրկելու փոխարեն դիմում է փախուստի։
Օգոստոսի 10-ին ժամը 23:15-ին հիվանդանոցից ոստիկանության վաղաշապատի բաժինը հանձնակ ստացվեց, որ վրայերթի հետևանքով ստացած մարմնական վնասվածքներով իրենց մոտ է տեղափոխվել Էջմիածին քաղաքի բնակիչ 1982 թվականին ծնված Արթուր Փիլիպոսյանը։ Դեպքի վայր մեկնած օպերատիվ քննչական խումբը պարզեց, որ Երևան-Էջմիածին խճուղու 16-րդ կիլոմետրում անհայտ մակնիշի և պետհամարանիշի ավտոմեքենան վրայերթի է ենթարկել հեծանվորդին ու դեպքի վայրից դիմել փախուստի։ Հետո միայն պիտի պարզվեր, որ նա հեռու չէր գնացել։ Դուժողին օգնություն ցույց տալու փոխարեն մեքենան կանգնեցրել էր քիչ հեռվում ու հետևել թե շտապօգնության բրիգադն ինչպես է նրան հիվանդանոց տեղափոխում։ Տուն գնաց, անհանգիստ էր, գունատ։ Տնեցիներին կատարվածի մասին ոչինչ չասաց, միայն օրեր անց հայրը նկատեց, որ շարժիչի կափարիչը փոխված է։ Հարցնում եմ, ասում եմ, ես ինչ ա եղել, ես կապոտը բանը փոխել ես։ Սկզբից ասեց, բանի ավտոյի եմ խփել, ինձ չգիտեմ ինչի։ Հետո ես իմացա, որ ասենք մարդը վրա երթի ենթարկվի։ Ես իրան առաջարկեցի, ասեցի գնանք բաժին։ Ասա տղա ջան, գնանք բաժին, հանձնվի, ինչ անենք, դժբախտ պատահարա։ Որդին 1986 թվականին ծնված Մուսալեր գյուղի բնակիչ Արամ Միսակյանը հոր խորհուրդը անտեսեց և օգոստոսի 17-ին մեկնեց Ռուսաստան։ Նրա մեկնումը սակայն չխոչընդոտեց իրավապահների ձեռնարկած միջոցառումներին։ Սեպտեմբերի 6-ին ոստիկանության քրեական հետախուզության գլխավոր վարչությունում օպերատիվ տեղեկություններ ստացվեցին, որոնք իրացվեցին ոստիկանության վաղաշապատի բաժնի հետ համատեղ։ Իրավապահները շտապեցին Մուսալեր գյուղ։ Ոստիկանները եկան մեր տուն, ինձ զեն տվեցին Վարդան, դուրս եկա, ասեցին ոստիկանությունից ենք, ասի գիտեմ արդեն, հա, էլ չշխտեցի կամ ոչի բան չարեցի, ասեցի գիտեմ։ Հայրը համոզված է, որ որդին կվերադառնա, կներկայանա իրավապահներին և կատարածի համար պատասխան կտա, իսկ հարցին, թե հնարավոր է նորից անտեսի հայրական խորհուրդը, պատասխանեց։ Ես պետք է ասեմ, որ պետք է ուրիշ ճարճ չունի, ինքը ինչ արելա պետք է պատասխան տա։ Եթե այնուամենայնիվ Արամ Միսակյանը հորը չլսի, նրա նկատմամբ կհայտարարվի հետախուզում և վերադարձը կապահովեն իրավապահները, կատարվում է նախաքննություն։ Վերջերս ոստիկանության կենտրոնականի և Մաշտոցի բաժիններում կողոպուտների դեպքեր բացահայտվեցին։ Ոստիկանները հիմնավոր կասկածներ ունեն, որ կողոպտիչներն այլ հանցադրվագներ են հեղինակել։ Ուստի այն քաղաքացիներին, ովքեր վերջին շրջանում տուժել են նմանատիպ գործողություններից, առաջարկում ենք առավել ուշադիր դիտել ներկայացվող տեսանյութերը։ Սեպտեմբերի 5-ին ժամը 1:30-ին ոստիկանության կենտրոնականի բաժին ահազանգած քաղաքացուհին հայտնում էր, որ Սարյան փողոցում մի տղամարդ իր մոր ձեռքից գողացել է պայուսակը, որի մեջ եղել է 3 բջջային հեռախոս, դրամապանակ, 1500 դրամ և 8 դոլար պարունակությամբ, բանկային քարտ և անձնագիր։ Կողոպտիչը հեռու գնալ չկարողացավ։ Ոստիկանության կենտրոնականի բաժնի քրեական հետախուզության, պրոֆիլակտիկայի բաժանմունքների և ոստիկանության պարեկապահակետային գնդի ծառայողների համատեղ միջոցառումներով ժամը 2:10-ին Սարյան փողոցի բակերից մեկից բերման ենթարկվեց Վայոց Զորի մարզի Գետապ գյուղի բնակիչ, նախկինում դատապարտված 24-ամյա Սերգեյ Ալեքսանյանը։ Դուրս է եկել քաղաք գողության նպատակով։ Երկու աղջիկ մեկին տեսա, հետևներից գնացի Սարյանի մոտից, ես միջև գնացի, իրանք մտան հայատ, հայատից սունկեն փախցրի։ Ոստիկանները հիմնավոր կասկածներ ունեն, որ Ալեքսանյանի գործողություններից հնարավոր է տուժած լինեն այլ քաղաքացիներ ևս, ովքեր կարող են դիմել ոստիկանության կենտրոնականի կամ մոտակա բաժին։ Օգոստոսի 11-ին ոստիկանության կազմակերպված հանցավորության դեմ պայքարի գլխավոր վարչության և Մաշտոցի բաժնի ծառայողների իրականացրած օպերատիվ միջոցառումների արդյունքում Նոր Նորքի առաջին զանգվածի տոնավաճառի մոտակայքից կողոպուտ կատարելու կասկածանքով բերման ենթարկվեց Երևանի բնակիչ, նախկինում 5 անգամ դատապարտված 32-ամյա Արմեն Վարդանյանը։ Ձեռնարկված օպերատիվ քննչական միջոցառումներով պարզվեց, որ Վարդանյանը օգոստոսի 5-ին ժամը 19-ի սահմաններում Ֆուչիկի փողոցի 12 շենքի մոտից բացահայտ հափշտակել է մի քաղաքացու պարանոցի ոսկյաշղթան և դիմել փախուստի։ Նույն օրը Մազմանյան փողոցի 12 շենքի մոտ համանման եղանակով նա հափշտակել է մեկ այլ քաղաքացու ոսկյաշղթան և դարձյալ դիմել փախուստի։ Մազմանյան փողոցում գտնվող բանկից դուրս էի գալիս, մեկը հետևիցս եկավ, զգացի, որ ուզմաց հեպս պոկի, բռնեցի, ինքը ուսս բռնել է, ես չէի կարում շրջվեի, քաշեց ցեպը, պոկեց, փախավ շենքերի հայաթը։ Օգոստոսի 31-ին Մաշտոցի քննչական բաժինի կանչեցին ինձ, ով որ պոկել էր ցեպը, իրան տեսա, ճանաչեցի։
Արմեն Վարդանյանը կալանավորված է։ Քննությունը վարում է ոստիկանության Մաշտոցի քնչական բաժինը։ Ոստիկանները հիմնավոր կասկածներ ունեն, որ Վարդանյանի գործողություններից հնարավոր է տուժած լինեն այլ քաղաքացիներ եւս, ովքեր կարող են դիմել ոստիկանության Մաշտոցի կամ մոտակա բաժին։ Օգոստոսի 6-ին Հայաստանի Հանրապետության ոստիկանության պետ, ոստիկանության գեներալ լեյտենանտ Ալեք Սարգսյանն ընդունեց այս տարվա օգոստոսին Դուբլինում տեղի ունեցած բռնցքամարտի Եվրոպայի երիտասարդական առաջնությունում մրցանակային տեղեր նվաճած Դինամո մարզական ընկերությունը ներկայացնող մարզիկներ Կորյուն Սողոմոնյանին ու Գոր Երիցյանին եւ նրանց մարզիչներին։ Սպորտի վարպետներ Կորյուն Սողոմոնյանն ու Գոր Երիցյանը, չնայած երիտասարդ տարիքին, նորեկներ չեն այդ ասպարեզում։ Կորյունը բռնցքամարտի 2009 թվականի պատանիների աշխարհի առաջնության հաղթող է, 2011 թվականի Եվրոպայի երիտասարդական առաջնության ոսկե մեդալակիր։ Գորը 2010 թվականի Եվրոպայի պատանիների եւ 2011 թվականի Եվրոպայի բրոնզե մեդալի դափնեկիր է։ Երկուսն էլ իրենց քաշային կարգերում հանրապետության չեմպիոններ են եւ նվաճումներ են ունեցել միշարք միջազգային ազգային մրցաշարերում։ Շնորհավորելով մարզիկներին, ոստիկանության պետը հույս հայտնեց, որ նրանք չեն բավարարվի ձեռքբերումներով եւ կշարունակեն հաղթարշավը, բարձր պահելով Հայաստանի Հանրապետության եւ Հայաստանի Հանրապետության ոստիկանության մարզական պատիվը։ Երիտասարդ բռնցքամարտիկներն ու նրանց մարզիչները Հայաստանի Հանրապետության վաստակավոր մարզիչ, բռնցքամարտի Հայաստանի Հանրապետության երիտասարդական հավաքականի ավագ մարզիչ, Դինամո մարզական ընկերության ավագ մարզիչ Դերենիկ Ոսկանյանը, Հայաստանի Հանրապետության վաստակավոր մարզիչ Սամվել Սողոմոնյանը, ով Կորյունի հայրն է ու մարզիչ է, եւ Գոր Երիցյանի մարզիչ, Հայաստանի Հանրապետության վաստակավոր մարզիչ Մարտուն Մելիքյանը շնորհակալություն հայտնեցին Հայաստանի Հանրապետության ոստիկանության պետ Ալիք Սարգսյանին իրենց աշխատանքի գնահատման, ինչպես եւ մարզումների անհրաժեշտ պայմաններ ապահովելու համար, ու հավաստեցին, որ կանեն ամեն ինչ մարզական նորանոր ձեռքբերումների եւ իրենց հանդեպ ցուցաբերված հոգատարությունն ու վստահությունն արդարացնելու համար։ Այսօրվա համար նախատեսել ենք այսքանը։ Ցտեսություն, միշտ նոր հանդիպում։ Հասարակություն ոստիկանություն կապի ամրապնդման, ոստիկանական ստորաբաժանումների աշխատանքի թափանցիկությունն ապահովելու, քաղաքացիներին անհրաժեշտ տեղեկություն տրամադրելու նպատակով Հայաստանի Հանրապետության ոստիկանության հասարակայնության հետ կապի եւ լրատվության վարչությունում գործում է ուղիղ կապ, որի ընթացքում քաղաքացիներին հետաքրքրող հարցերին կպատասխանեն ոստիկանության ծառայությունների պատասխանատուները։ Սեպտեմբերի 13-ին հերթական ուղիղ կապի հյուրն է ոստիկանության անձնագրային եւ վիզաների վարչության ներկայացուցիչը։ Թեման՝ Հայաստանի Հանրապետության քաղաքացիություն ձեռքբերելու եւ Հայաստանի Հանրապետության քաղաքացիությունը դադարեցնելու կարգը։ Հարցերը կարող եք ուղղել ժամը 14:30-ից մինչև 15:30-ը 54-73-14 հեռախոսահամարով։ Ոստիկանության մշակույթի կենտրոնը կատարում է 2011-2012 ուսումնական տարվա ընդունելություն։ Բարձրակարգ մասնագետների շնորհիվ դուք լիարժեք կտիրապետեք ձեր ընտրած մասնագիտությանը։ Բուժքույր, կոսմետոլոգ, 1 ուսումնական տարի, վարսահարդար, 3 ամիս, համակարգչային դասընթացներ, 40 օր, անգլերեն լեզվի ուսուցում։ Կատարվում է ընդունելություն նաև հետևյալ խմբերում. ժամանակակից և ժողովրդական պարեր, 6 տարեկանից, լատինա աերոբիկա, բրեյք դանս, զանգակ վոկալ մանկական ստուդիա, վոկալ, սոլֆեջիո, պար։ Տեղեկությունների համար դիմել Նալբանդյան 130, հեռախոսահամարներ 59-65-86, 59-65-82, 56-41-47։ Հաղորդման գործընկերնը Էլիպս ձեռնարկությունը։ Հուսալի անվտանգության ապահովում, ակահրդեհային, ազդանշանային, տեսահսկման, մուտքի, ելքի և ռեժիմի վերահսկման երժամանակակից համակարգեր։ Այս ամենն այսօր նաև հապարի։ Էլիպս, երաշխավորված անվտանգություն։